Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Եղոյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ այդ զրույցի։ Մենք բարբերաբար ձեզ հետ զրուցում ենք հասկանալու համար իրավիճակը ինչպես է։ Դուք հիմա որտեղ եք, Վայոց ձորի մարզում եք։ Ես այս պահին շնորհակալություն Մարիամ ջան, ես այս պահին գտնվում եմ եւ բարբերաբար Վայոց ձորից բարձրանում եմ դեպի Մարտունու տարածաշրջան եւ Վարդենիսի տարածաշրջան, այսինքն Գեղարքունիք եւ Վայոց ձոր։ Հասկացա։ Եվ վստահ եմ, որպես այսպես ակտիվ քաղաքացի հետևում եք իրադարձություններին, մայիսի 12-ից Թուրքը Հայաստանի սահմանից ներս է։ Նիկոլ Փաշինյանը տեսնում ենք, որ այսպես մարզային այցեր է իրականացնում, վստահ եմ նաև տեսել եք նրա վերջին ելույթները։ Ինչպես է գնահատում իրավիճակը, ձեր որակումները, խնդրեմ։ Նախ Մարիամ ջան, ես ուզում եմ ավելին հստակեցնենք, երբվանից է Թուրքը գտնվում Հայաստանում 2018 թվականից 2018 թվականից Թուրքը գտնվում է Հայաստանում, որը կարողացել է բռնազավթել հայոց իշխանությունը։ Սա որպես փաստ ես խնդրում եմ արձանագրենք։ Այդ անբարոյականի զավակը, որի անունն է Նիկոլ, որ դարձավ մեր 5000 զոհերի հեղինակը, դարձավ Արցախի տարածքների 75%-ի կորուստի հեղինակը, որ դարձավ արդեն իսկ Արցախի կարգավիճակի հետ կապված, որ Ադրբեջանը ստիպում է եւ ես վստահ եմ, եթե քայլեր չձեռնարկվի մեր ճակերտավոր ընդդիմադիր կոչվածների կողմից, վստահ եմ սա էլ է կորչելու եւ ավելին Հայաստանի Հանրապետության անկլավային այդ տարածքների Տաուշի եւ Արարատի շրջանի գյուղերի հանձնման հետ կապված։ Սա դեռ որպես սկիզբ է։ Եթե քայլեր չձեռնարկվի, նորից եմ կրկնում, սա կրկնվելու է եւ սպասում ենք ինչ մենք այդ դավաճան ստահակից ինչ ենք սպասում, որ վազի թամադայի նման եւ ժողովրդին ասի կեցե մեր զոհերը, կամ ես հպարտ եմ, որ պարտվել ենք, ես վատ եմ զգում, ես խնդրում եմ այդ անբարոյականից, այդ տականք դավաճանի մասին չեմ ուզում ես ընդհանրապես խոսել, ես ուզում եմ խոսել հստակ թեմաներից, որ մեր ազգը քնած, թմբրած ազգը պիտի արթնանա, եսից մենք պիտի դառնանք մենք, ուրիշ տարբերակ չունենք, եթե Փաշինյան կոչված վիժվածքը հայտարարում է, որ այդ սարերի վրա, եթե 10 ամիս ջունա, մեր ինչին է պետք, ես այդ անգրագետ հայվանին ուզում եմ բացատրել, որ այդ սարերի վրայից է, որ ջուր է գալիս, աղբյուրի ջուրն է գալիս, գետերն են վարարում, այդ ջրի վրա նստած թուրքը կարող է ջրազրկել մեզ, որովհետև երրորդ ոսկին է, այսքանը։ Պարոն Եղոյան, բայց մենք տեսնում ենք, ինչպիսի հայտարարություններ է Նիկոլ Փաշինյանը անում, մասնավորապես գեներալներից է խոսում է, որ 18 թվին ինքը վզակոթներին չի տվել գեներալների եւ դրա համար էլ դավաճանեցին, երբ ասում է այո պարտվել ենք եւ ես հպարտանում եմ, որովհետեւ պատասխանատվությունը մերն է, սրանք ինչպիսի հայտարարություններ են ձեզ։ Իմ կարծիքով սիրելի Մարիամ, այդ ամբողջ հայտարարությունները, որ գալիս են մասնավորապես գեներալների, այո, այսօրվա ես 2 տարի առաջ, 3 տարի առաջ էլ հայտարարել եմ, որ մեր գեներալների կեսից ավելին ստահակներ են, բացարձակ ստահակներ, մարդիկ, որոնք կապիտուլյանտի առաջ չեստ են տալիս, խոնարհվում են, գեներալներ, որոնք եղել են առաջին սահմանադրական կարգը տապալած Վազգեն Սարգսյանի կողմից նշանակված, Նիկոլ Փաշինյանը այս իրավիճակում նա ճիշտ է ասում, բայց այն որ Թավիշին պիտի փոխարինի Բրոնսկը եւ այլն, սա պիտի լիներ, որովհետեւ նորից եմ կրկնում, ընդդիմադիր դաշտի այսօրվա պառակտված վիճակը, իմ ու քոմը, մենքից եսը, սա բերելու է ի վերջո սրան, ես վստահ եմ, տեսեք, Տիգրանաշենի հետ կապվածը ես հայտարարել եմ բարբերաբար, հայտարարում եմ նաև այսօր, դիմում եմ անձամբ այդ Նիկոլ Փաշինյանին, այդ գելխեղտ հայվանին, լսի, այ գելխեղտ տուզիկ, Տիգրանաշենը ես իմ ջոկատով պահում եմ, Տիգրանաշենում կդարձնեմ քո գերեզմանը,
Եթե Տիգրանաշենը դու հանդգնես հանձնելու, ես պատրաստում եմ Տիգրանաշենում խաչքար դնելու։ Իսկ եթե դու վստահ ես, գելխեղտ, ես քեզ սպասում եմ Տիգրանաշենի սարերում։ Պարոն Եղոյան, դուք նշեցիք, որ Վայոց ձորում եք հիմնականում լինում, բայց նաև մեկ-մեկ գնում եք Գեղարքունիքի մարզ։ Մենք տեսանք, թե ինչպես էին այսպես ոտքերի տակ Նիկոլ Փաշինյանի կենթանի մորթում, մենք տեսանք, որ հենց նույն Գեղարքունիքի մարզից 6 զինծառայողի գերեվարեցին, Հայաստանի տարածքում թուրքը մտել է եւ հային գերեվարում է, հայ է սպանում։ Սա ինչի արդյունք է։ Գիտեք, Մարիամ ջան, ամիսներ առաջ, երբ Լենինականից այդ կապիտուլյանտ գալիս էր, իմ հայրենի ծննդավայրում Թալինում մարդիկ աղոհացով դիմավորեցին եւ տարբեր լրատվամիջոցներ ինձ զանգահարում էին, որ այդ ինչպես եղավ։ Ես բացատրում էի մարդկանց, որ ասենք ամեն գյուղից 50 հոգի դուրս գալը դա չի նշանակում, որ դիմավորում էին։ Առավել եւս ես ուզում եմ մեկ բան ասել։ Այդ նույն գյուղերում մարդիկ հայտնվեցին, մարդ կար, որը հայտարարեց, որ ես պատրաստ եմ իմ զավակին մատաղ անեմ, չէ՞։ Եթե հանգած այս ինչը պիտի անցնի կամ ամեն ինչ անցնի, դու պիտի անցնես։ Ես հարց եմ տալիս ձեզ որպես լրագրող, հարց եմ տալիս բոլոր մեր հանրությանը, հայ մարդ մատաղանում է թե ոչ, առավել եւս սեփական զավակին։ Միգուցե ժամանակն է, որ մենք մտածենք ծագումնաբանության մասին, մտածենք արդյոք դրանք հայեր են։ Սա ամենակարևոր խնդիրն է եւ ինչ է նշանակում այսօր ասում են ամբողը, սա ամբողն է, որը պաշտպանում է այդ ոչնչությանը։ Մարդը, որ ասում է Ջաբրայիլը թուրքական է, մարդը, որ ասում է Շուշին թուրքական է, մարդը, որ ասում է Հիսուսը իջել է, դուք դրանց համարում եք մարդ, ես համարում եմ ժերկ, համարում եմ մարդկային տականքներ, ուրիշ որակում ես չունեմ։ Ինձ համար ոչ կա հներ, ոչ կա նորեր, ոչ մի անբարոյականի զավակ չփորձի հանդգնի ինձ հայտարարելու, որ գիտեք ինչ, ես նախկինների կողմնակից եմ։ Ոչ, շատ հայտնի է բոլորին, պարոն Եղոյան, հայտնի է ձեր մասով գոնե, որ դուք երբևէ չեք կաշկանդվել արտահայտելու նաև, ինչպես այսօր են որակումը տալիս, նախկինների ապօրինությունների մասին։ Ես ավելին ասեմ, ես ստեղծել եմ Ծայրահեղ ազգայնական ինքնապաշտպանական շարժումը, ձևավորելու եմ Գուրգեն Յանիկյանի հիմնադրած եւ Վարուժանով դաստիարակված նոր ասալայի սերունդ, նոր ասալա, որը կգործի Հայաստանում։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Ես ունեմ բոլոր այդ հիմքերը, ունեմ այդ ազդեցությունը, ունեմ ինձ սատարողներ, կողմնակիցներ եւ մենք մեր ծայրահեղական շարժումով առաջադիմական ծայրահեղական ինքնապաշտպանական նոր ձևավորված ասալայով մենք հանդես կգանք շատ շուտով։ Իսկ այս ընտրությունները, նորից եմ կրկնում, սա խեղկատակություն էր բառից բունի իմաստով։ Մենք պարտվեցինք այն օրը, երբ համաձայնվեցին այս տահակի, այս կապիտուլյանտ պորնիկի հետ, ներողություն եմ խնդրում բառերիս համար, նրա հետ գնալու ընտրությունների։ Սա իրավունք չուներ, նորից եմ, մենք դավաճան հանդուրժող ենք դարձել։ Սա կարող է ողբերգական լինի։ Եթե Պաղեստինը, որ չունի պետություն, պետականություն պայքարում այս հարյուրավոր տարիներ իր ինքնիշխանության համար, մենք արդեն այս տահակի առաջ հանձնվում ենք, ոչ, հավատացնում եմ, որ գալու է հատուցման օրը։ Ես արդեն հայտարարել եմ, եկել է այդ օրը, շուտով կզգաք դուք։ Պարոն Եղոյան, եւ հայտնի է, որ ձեզ վերջերս ձերբակալել էին, կասեք ինչն էր պատճառ հանդիսացել եւ ինչ պատճառաբանությամբ, էլի այսպես ասենք։ Ուրեմն մենք մեր տղաներով գնացել ենք Տիգրանաշեն, մենք նախապատրաստում ենք, նորից եմ կրկնում, բացատրեցի, որ այնտեղ խաչքար են ուզում տեղադրենք։ Տիգրանաշենում փորձում ենք ավելին, դպրոցի հետ կապված ծրագրեր ունենք, զարգացման հետ կապված, փորձում ենք գյուղացիներին ոգևորել, այնտեղ սկսել ծառատունք, աշխատանքներ, Տիգրանաշենը պիտի արթնանա, որովհետև ի գիտություն քնի մեջ մոլորված իմ ազգին ուզում եմ բացատրել, որ կատարվում է այսօր ավելի վտանգավոր երևույթ։ Ցեք հայոց երրագույն դրոշի վրա նույնիսկ խաչեր են հանում։ Ազգային անվտանգության տղաներ, որտեղ եք դուք, պետությունը չկա։ Մենք ուզում ենք վերականգնել այդ ամեն
ինչը Տիգրանաշենի հետ կապված գնացել ենք եւ այդ դրոշներով մարդիկ, որոնք եկել էին ու բարձրանում էին, հավանաբար Սյունիք էին գնում, մենք ստիպված եղանք այրել այդ դրոշները պատառոտել։ Այնտեղ հայտնվեցին ոստիկանական ուժեր տարբեր մեքենաներով եւ բերման ենթարկեցին ընդամենը մի քանի ժամ։ Նաեւ քանի որ շնորհակալություն հարցի համար Նաև Facebook-յան տարբեր գրառումներ տեղի ունեցան, նաև տարբեր լրատվամիջոցներ անդրադարձան, թե իբր ինձ գետնին են պարկացրել ոստիկանները, դո չգիտեմ եւ այլ եւ այլ։ Հավատացնում եմ, ես այն տեսակը չեմ, որ ինձ գետնին պարկացնեն։ Ես այն տեսակը չեմ։ Ես ինձ նվաստացնողին, փորձանողին, ով փորձան ինձ նվաստացնի եւ գետին տաբալի։ Եթե ոստիկան են կարող են 10 հոգով էլ են հաստավզից հարցակվեն ու գետին տապալեն։ Ես կգամ մի օրը ես նրանց վրայով կքայլեմ, բայց հավատացնում եմ, ես այդ տեսակը չեմ, որ ինձ հետ ուժի լեզվով խոսեն, առավելևս ուժ կիրառեն։ Ձերբակալություններ իմ հանդեպ եղել են հարյուրավոր անգամ։ Հավատացնում եմ, ես երբեք չեմ խոնարհվել, չեմ կոտրվում։ Դիմում եմ մեր ընդդիմադիր դաշտին։ Ես պատրաստվում եմ Խաչքար տեղափոխել Տիգրանաշենում։ Թող արձագանքեն։ Այստեղ հին ու նոր չկա։ Կա հայ։ Կա հայկյան ոգով դաստիարակվող հայ տեսակ։ Վահագնի ոգով դաստիարակված սերունդներ, եթե կան, վստահ եմ, որ կան։ Թող արձագանքեն եւ միանան իմ կոչին, կան այնտեղ։ Եվ մենք կերտենք այնտեղ Հայաստանի սահմանը, որովհետև այդ տարածքում կա նաև հեթանոսային տաճարի ավերակներ։ Սա դառնալու է լույսի կենտրոն։ Այնպես որ նիկոլները կգան ու կգնան։ Դավաճանները եկել են ու դավաճանները կգնան։ Բայց ազգը պիտի արթնանա։ Տարածքներ հանձնելով Երևանի կենտրոններում մտահորական կոչված կանքները, որոնք ծխամորճերը բերաններին գլխնին կաֆեներում նստած հայրենիք են խոսում, հայրենիքն է ստեղա սահմաններում։ 3-4 տարի առաջ Մայրամ ջան հայտարարում էի, որ գյուղերը դատարկ են, դատարկվում են, տեր կանգնեք գյուղերին։ Այսօր գյուղացին օբա բարձրանալ ամառային արոտավայր, որովհետև թուրքը եկել է։ Վարդենիսի տարածաշրջան, Եղեգիսի նույնիսկ տարածաշրջանում ամառային արոտավայրներ կա, որոնք գյուղացին բարձրանալ։ Թող մտածեն սրա մասին եւ գան, թողեք Երևանը, սահմաններ արվեք։ Ընդդիմադիր կոչված վիճվածքներ ու նաեւ մտավորական կոչվածներ։ Սահմանից դա որոշում պետությունը, եկեք այստեղ։ Ես այդ կանն եմ ասում, մնացածը այդ մտավորական խալն ու քաղաքական գործիչ խաղիկա նորից եմ կրկնում։ Մեծ պետական գործիչներ են պետք, ոչ թե քաղաքական գործիչներ։ Շնորհակալություն, պարոն Եղոյան։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։